Բարելույս մեր շատ սիրելի հերոստատիտով, մեծ սիրով, ուրախությամբ, դրական էներգիայով լցված ես սկսում եմ այս առավոտը ձեզ հետ միասին օրդ բարի շրջանակներում, իհարկե 21 TV-ի եթերում։ Ինչ կարող եմ ձեզ առաջարկել այս պահին, ինչ գործել, որ անում եք, արեք դա երաժշտության ներքո։ Այս պահին մի լավ տեսահոլովակ, կարդանանք միասին ու շարունակենք գնացինք։ Ինչ ելներս, օրդ բարի, ինչ պետք է անել օրվա ընթացքում, բացի նրանից, որ արթնանալ, հագնվել, նախաճաշ պատրաստել, ընտրել սուրճով թեթև սկսել օրը, կարևոր է, որ օրակարգում ունենաք նաև բարին գործելու ցանկություն։ Մենք օրդ բարի շրջանակներում ունենք մեր բարի էջը, որ կոչվում է բարի մայիս, առաջարկում ենք նայել, հիանալ մայիսով և գործել բարին, գնացինք։ Здравствуйте! Один маленький вопросик можно вам задать? Если угадаете число от 1 до 50, букет получите подарок. 7. Так, нет, а вы? 2, так, вы сказали 7, а вы сказали 26, правильно? Блин, ну практически. Было все просто. Спасибо вам. Если угадаете число от 1 до 50, букет получите подарок. Все максимально просто. 34. Так, 34, нет, а вы? 16. Блин, ё-моё. Что? А, ты рядом! 25. 25, а вы какое число скажете? Салют. Блин, салют. 14 на самом деле. Вам надо угадать число от 1 до 50. Если угадаете, букет получите подарок. Откуда мы узнаем, что ты... 14 февраля. Говорит, откуда мы знаем, и 14 февраля. Это вам подарочек. Большое спасибо. Сразу узнал. Блин, спасибо вам огромное. С праздником! Ինչ նորակալություն մայիսին, ինչպես միշտ բարություն տարածելու համար ու բարի սրտով, եկեք մենք էլ վարակվենք, ընդհորինակենք, կրկնենք, բայց դա կլինի լավի կրկնությունը, բարու կրկնությունը։ Դե ինձ իրլներս, իսկ այս պահին առաջարկում եմ մի հետաքրքիր տեղեկությամբ ձեզ հետ կիսվել, քանի որ այսօր նաև մարտի 19-ին հաճախորդի միջազգային օրն է, ինչ ասել է թե հաճախորդ, շատ կարևոր մարդիկ մեր կյանքում ու ցանկացած բան, որ առաջարկում ես, ի վերջո պետք է ունենա իր հաճախորդը, հա։ Եկեք մենք միանանք այս պահին լաբորատորիային մեր բարեկեցության և դառնանք այսօր ոչ միայն հեռուստադիտող, այլ նաև այս էջի հաճախորդը։ Ինչ կասեք, պատրաստ եք, դե ուրեմն բարեկեցության լաբորատորիա հենց այս պահին մեր եթերում։ Գնացինք։ Հետաքրքիր է, դուք ավելի հաճախ սիրում եք տանն ուտել, թե ցանկացած վայրում բացի տանից։ Եթե ձեր դեպքում ճիշտ պատասխանը տանը ուտել չսիրելն է, ապա ստիպված եմ հիասթափեցնել ձեզ և ասել, որ բարեկեցության պահպանման հարցում տանը հաճախակի սնվելը կարևոր նախապայման է։ Ողջույն, սա բարեկեցության լաբորատորիան է, ես Արփինե Պողոսյանն եմ և ուրախ եմ օգնել ու կողմնորոշել ձեզ բարեկեցության կերտման ու պահպանման կարևոր և պատասխանատու հարցում։ Այստեղ ամեն ինչ լիարժեք ապրելու բանաձևեր մշակելու մասին է։ Այսօր խոսում ենք տանը սնվելու կարևորության մասին, բայց խոսքս ոչ թե տանը նստած պատվիրված սննդով սնվելու, այլ սեփական ձեռքերով կամ ընտանիքի հարազատ անդամների ձեռքերով պատրաստված համեղ և տնական ուտելիքով սնվելու մասին է, որը ոչ միայն առողջարար է, այլ նաև զեր է պարունակում իր մեջ, և ուտելուց հետո մեր ինքնազգացողությունը լավանում է ու դա բնականաբար դրական է ազդում նաև մեր բարեկեցության վրա։ Շատ հաճախ մենք տարատեսակ պատճառաբանություններ ենք հորինում, միայն թե տանը սնունդ չպատրաստենք ու տանը չսնվենք, ինչը մեղմ ասած շատ սխալ է, որովհետև տանը սնունդ պատրաստելը, այսպես ասած սննդի պատրաստման գործընթացի մեջ ներդրվելը և այդ սերն ու հոգատարությունը փոխանցել է նաև սննդին, որն ի վերջո հասնելու է մեր ընտանիքի անդամներին ու նրանց գոհացնելու է, նրանց կշտացնելու է, դա շատ կարևոր գործընթաց է և դա մեր կյանքի կարևորագույն բաղադրիչներից է, որովհետև մենք էմոցիոնալ էակ ներենք և մեզ համար շատ կարևոր է այն էներգիան, որը ներդրվում է սննդի պատրաստման ընթացքում։ Վստահաբար շատ հաճախ լսել եք, որ եթե բարկացած եք, սնունդ մի պատրաստեք, որովհետև այդ լարվածությունը, այդ բարկությունը, այդ ստրեսը մտնում է սննդի մեջ և բնականաբար հետո մենք այն ուտում ենք։ Դրա համար սնունդը պետք է մշտապես պատրաստել բարձր տրամադրությամբ և հանգիստ միջավայրում, որպեսզի այդ դրականը կարողանանք փոխանցել ինչպես մեր օրգանիզմին, այնպես էլ այդ սննդից օգտվող մեր հարազատ մարդկանց։
Սննդի պատրաստումը առաջին հայացքից բարդ ու ժամանակատար գործընթաց է թվում, բայց իրականում դա բացարձակ այդպես չէ, որովհետև եթե մենք ունենք նախնական պլանավորում, եթե մենք գիտենք ինչ ենք անելու, օրվա ընթացքում 1 ժամից ավելի քիչ ժամանակ է մեզ պետք, որպեսզի կարողանանք նախապատրաստել եւ նախաճաշ, եւ ճաշ, եւ ընթրիկ։ Ավելին, այսօր կարելի է այդ 1 ժամից պակասնել օրական չծախսել սննդի պատրաստման վրա, այլ շաբաթական 1 օր պլանավորել, այսպես ասած կիսաֆաբրիկա տարբերակով ամեն ինչ պատրաստել, տեղավորել սառցախցիկում եւ պարզապես իմանալ, թե շաբաթվա որ օրը ինչով ենք սնվելու, ինչ է մեզ հարկավոր լինելու եւ տվյալ օրը ինչ որ նախատեսել ենք այդ օրը ուտել, հանել այնտեղից եւ վերջնական եփման հասցնել։ Սա բարեկեցության լաբորատորիան է եւ այսօր խոսում ենք տանը սնվելու կարեւորության մասին։ Ապացուցված է, որ երեխաների մտավոր զարգացվածության համար շատ կարեւոր է մայրիկի եւ տատիկի պատրաստած նուտելը։ Սննդի միջոցով այդ ջերմությունը, սերը, հոգատարությունը փոխանցվում է երեխաներին եւ դա դրական է ազդում ինչպես նրանց առողջության, այնպես էլ մտավոր զարգացվածության վրա, որովհետեւ բոլորս էլ գիտենք, որ սիրված երեխաներն ունեն շատ ավելի կայուն էմոցիոնալ ֆոն, ինչպես նաեւ շատ հաճախ դպրոցում եւս ցույց բերում են բարձր առաջադիմություն։ Սա բարեկեցության լաբորատորիան է, ես Արփինե Պողոսյանն եմ, այստեղ միասին մշակում եւ փորձարկում ենք լիարժեք ապրելու տարատեսակ բանաձևեր։ Այստեղ ամեն ինչ լավ տեսքի եւ լավ ինքնազգացողության մասին է։ Շուտով կրկին կհանդիպենք բոլորիդ լավորեմ մաղթում։Այսօր մարտի 19-ն է, օրը 3-7-ի եւ այսօր ծնվել են շատ հետաքրքիր ու հրաշք մարդիկ։ Այդ մարդկանցից մեկն է Վարդուհի Վարդերեսյանը, ժողովրդական արտիստ ու հի, ինչպես գիտենք, մի շարք ֆիլմերի փառահեղ դերակատարումներ, Պատվի համար, Մոր սիրտը, Ջոն Արքա, Հայրիկ վերջապես, Վարդուհի Վարդերեսյան, նրանք կան ու մեր սրտերում են, քանի դեռ հիշում ենք նրանց։ Իսկապես ժողովրդական սերը վայելող արտիստուհի եւ առաջարկում եմ այս պահին որևէ ֆիլմի որևէ սաունդթրեք լսենք, որպեսզի համահունչ լինի օրվա հետ։ Գնացինք։ Շառնակվում է մեր եթերը եւ այսօր ոչ պակաս կարեւոր մարդ ու դերասան է ծնվել, այսօր ծնվել է նաեւ Բրյուս Ուիլիսը, իմ սիրելիների շարքից ի վերջո ժամանակների կրեպկի արեշիկը կամ ամուր ընկույս, հա, ես չգիտեմ թարգմանաբար ինչպես է դա, բայց ամեն դեպքում եկեք հատուկ երգ նվիրենք մեր ամրություններին, մեր հենարաններին, մեր ուժերին կյանքի, իհարկե տղամարդկանց, ինչու ոչ, մի ամսյակի կապակցությամբ տղամարդկանց համար հատուկ տեսահոլովակ այս պահին մեր եթերում։ Դե ինչ, լավ երաժշտությունից հետո ինձ մնում է միայն նշել, որ այսօր եթերը երաժշտական է լինելու։ Լսելու ենք մերոնց, մեր նորաթուղ արտիստներին, այնպես որ մնացեք մեզ հետ, ռոպեներ անց կներկասնեմ մեր հյուրերին, այս պահին վայելենք եւս մեկ տեսահոլովակ։ Դե ինչ, մեր շատ սիրելի հեռուստադիտող, վերադարձանք տաղավար եւ ես սիրով շտապում եմ ներկасնել մեր այսօրվա հյուրերին, իդեպ մի փոքրիկ գաղտնիք բացեմ, քանի որ մի ամսյակը դեռ շարունակվում է, ունենալու ենք նաեւ կատարումներ նվիրված անմիջապես մի ամսյակին եւ մեր սիրելի մայրերին։ Բայց դրա մասին մի փոքր ուշ այս պահին սիրով ներկасնեմ, մեր հյուրերն են Լիսթար ստուդիայի ղեկավարվեստական ղեկավար եւ տնորեն Լիլիթ Թադևոսյանը, բարի Լույս, բարի Լույս։ Ինչպես նաեւ ստուդիայի Սաներ Սարգսյան Մանեն, ողջույն։ Ողջույն։ Եվ Օհանյան Տիգրանը։ Բարի Լույս։ Բարի Լույս, շատ-շատ ուրախ եմ, որ մեր տաղավարում եք եւ առավոտ եք կիսում եք մեզ հետ միասին։ Գանք ամենասկզբից, ինչպես ստեղծվեց Լիսթարը, քանի տարի է որ գործում է եւ ինչու։ Լիսթարը գործում է արդեն 3 տարի շարունակ։ Գաղափարը ծագեց, երբ աշխատում էի մի քանի ուսումնական հաստատություններում եւ զգում էի, որ կարիք կա ինչ որ կերպ տարբերվելու կրթական ոլորտում, եւ ծագեց գաղափարը, ստեղծվեց Լիսթարը, սկզբում ունենք վոկալ բաժին միայն, այնուհետև 2 տարի է ինչ գործում են ընդլայնվեց եւ արդեն բաժիններ, այո, ընդլայնվեց, ունենք այլ բաժիններ, գործում են նաեւ կերպարվեստի բաժին, այսպես։ Հրաշալի, այսինքն դարձել է այսպես ասած արվեստային արվեստի դպրոց, ստուդիա եւ դպրոց։ Այ նշեցիք, որ մտածում եք ինչ որ մի բան պակաս է եւ պետք է տարբերվել, այսինքն դուք ինքներդ այդ ժամանակ որպես ուսանող եք երևի թե եղել եւ զգացել եք այդ պակասը, ինչով է տարբերվում, ինչ արեցիք, ինչն է ուրիշ ձեզ մոտ։
Մեզ մոտ չկա տարիքային սահմանափակում։ Wow. Երբ ես ավարտեցի երաժշտական դպրոցը, ցանկություն ունեի շարունակելու, սակայն չէի կարող։ Իսկ մեզ մոտ կարող են սովորել 16-ից բարձր տարիքային խմբի ուսանողները։ Սա իրականում շատ կարևոր հնարավորություն է, որովհետև ես անձամբ իմ փորձից ասեմ, աղջիկներից ժամանակին չէի տվել երաժշտական դպրոց եւ հետո ասում էին՝ «Մամա, պիտի ստիպեիր, ոչինչ, մենք գնայինք, հիմա ենք հասկանում, ինչքան ենք դա ուզում»։ Փաստորեն այստեղ այդ հնարավորությունը կա, որ կապ չունի, որ տարիքում ես բաց չես թողել եւ կարող ես այդ բաց թողնվածդ վերականգնել։ Հրաշալի հնարավորություն։ Բայց կարևոր պայմանը, որ շատ սիրեն մասնագիտությունը եւ իհարկե լինեն պարտաճանաչ, քանի որ արդյունքի համար դրանք շատ կարևոր են։ Շատ լավ։ Իսկ փոքր տարիքից եթե վերցնենք, հա, որ տարիքային խմբից է սկիզբը դրվում, երբ կարելի է բերել երեխային։ Վոկալի բաժնում կարող են սովորել 5 տարեկանից սկսած, առհասարակ երաժշտական բաժնում 5 տարեկանից կարող են սովորել։ Իսկ կերպարվեստի բաժնում 4 տարեկանից։ 4 տարեկանից արդեն կարող են երեխաները ստեղծագործել, իրենց մտքերը կտավին թողնել։ Շատ բարի, երևի թե սաներից սկսենք։ Մանե ջան, ինչքան ժամանակ է որ հաճախում ես։ Զարմանալի է, բայց շատ քիչ եմ հաճախում։ Երկով սկսել եմ զբաղվել մոտ 1 տարի, իսկ Crystal Studio հաճախում եմ 3 ամիս։ Բայց արդեն ունեմ հաջողություններ իմ շատ սիրելի ընկեր Լիլիթի օգնությամբ, իհարկե, եւ Crystal-ի նախաձեռնությամբ։ Հրաշալի։ Կպատմես նախ ինչը քեզ բերեց Crystal, ինչու որոշեցիր սկսել երկով զբաղվել, սիրել ես միշտ։ Միշտ սիրել եմ երգել, դեռ շատ վաղ տարիքից։ Crystal ինձ բերեց իմ քույրիկը։ Էնպես ստացվեց, որ իմ քույրիկը նույնպես աշխատում էր Crystal-ում, եւ այդպես ճյուտակահարուհին էր։ Հրաշք։ Այո, եւ այդպես ծանոթացա եւ ընկեր Lilith-ի հետ եւ Crystal Studio-ի հետ, եւ սկսեցի հաճախել։ Շատ մեծ սիրով եմ գնում, որովհետեւ թե այնտեղի մթնոլորտը, թե ուսուցիչները շատ սրտացավ են մոտենում ամեն ինչին, ու շատ է զգացվում, որ կատարվում է լիարժեք աշխատանք։ Հրաշալի, իսկ ինչպես եք ընտրում ուսուցիչներին, սա էլ է շատ կարևոր, ովքեր են մանկավարժները, ինչպես են մոտենում գործին, ինչ կրթությամբ։ Ընտրում եմ մասնագետներին այն դեպքում, երբ ունեն մանկավարժի որակավորում, ունեն մասնագիտական կրթություն, ինչպես նաև շատ սիրում են իրենց գործը։ Էսերը պետք է միշտ իշխի, ոնց հասկանում եմ, եւ աչքերի փայլից երևում է։ Սիրում են իրենց աշխատանքը եւ սիրում են մշտապես զարգանալ, ինքնակրթվել։ Դա շատ կարևոր պայման է։ Շատ կարևոր է մեր փոքրիկին, չնայած այլ ինչ փոքրիկ մեծ տղա է նստած, Օհանյան Տիգրանի 9 տարեկան։ Տիգրան ջան, քեզ ինչը բերեց Crystal։ Ինձ բերեց մայրիկս Crystal։ Ես սկզբից չէի ուզում գայ, բայց երբ մտա, հասկացա, որ չէի ուզում գայր, որովհետև չէի ուզում երգեր, թե չէի ուզում առհասարակ ինչ-որ ստուդիա գնալ։ Չէի ուզում ոչ միտեղ գնալ, բայց երբ եկա, հասկացա, որ սա իմ ճամփանա, արդեն հաջողություններ շատ ունեմ։ Արդեն մայրիկի ցանկությունը դարձավ նաև քո ցանկությունը, հա, շարունակելու։ Եվ ինձ միշտ օգնում է ընկեր Լիլիթը։ Որ տարիքից է սկսել երգել։ Ես 5 տարեկանից շատ եմ սիրում երգել։ Նոր միացել մեզ։ Բայց որ մտա Crystal Studio, արդեն հասկացար, որ սա քոնն է։ Ինչը դուր եկավ ամենաշատ։ Ձայնագրումը։ Օ՜, ձայնագրման ընթացքում երգերի, որ լսում ես ձայնը, դու արդեն քեզնով հիանում, հա, աստղայինը հլը չի տարել։ Այցելելա, թխկացրելա դուրը։ Չէ։ Չէ։ Շատ լավ է։ Դա ամենակարևորներից է, սիրել աշխատանքը, դու գնալ առաջ։ Իրականում ինձ հետաքրքիր է Lilith ջան, ինչ է սպասում արջևում, որովհետև սովորաբար երբ ունենում ես արդեն սաներ եւ սաները տաղանդավոր են լինում, ամեն դեպքում ուզում ես մասնակցել մրցույթների, գնալ փառատոնների եւ այլն։ Ինչ է եղել մինչ այս եւ ինչ է սպասվում հետագայում։ Մինչ այս մասնակցել ենք միջազգային եւ հանրապետական մրցույթների, բազմաթիվ փառատոների, երկել ենք Երևանի լավագույն բեմերում, ինչը մեծ պատիվ է մեզ համար։ Ինչպես նաեւ նախատեսում ենք համերգներ, մի քանի օրից արդեն ունենք պատրաստ համերգ եւ մեր սաները նույնպես ելույթ են ունենալու։ Ունենք առաջիկայում նաեւ մրցույթ, երկի մրցույթ ունենք։ Չեմ կարող չասել, որ մեր ստուդիայում ունենք առաջին եւ երկրորդ կարգի դափնեկրեր։ Օ՜, հրաշալի։ Երկարվեստի բաժնում եւ երկի բաժնում։
Սա արդեն վար օրինակ է, որ ստուդիան անում է իր հստակ դրված գործը ու հասնում իր ուրույն նպատակին։ Մանե ջան, դու անձամբ մասնակցելու ես կամ մասնակցել ես որևէ փառատոնի, մրցույթի։ Շուտով մասնակցելու եմ օրերս կայանալիք համերգին։ Կատարելու եմ շատ աշխույժ երգ, ուրից մի ամսյակին նվիրված։ Հրաշալի։ Ու դեռ կմասնակցեմ շատ մրցույթների ու հուսով եմ երկրի համար էլ շատ մեծ հաջողություններ կբերեմ։ Մենք էլ հուսանք։ Հետաքրքիր է, սրանք հաշվետու համերգներ են, նույն ծնողների համար, բարեկամների համար, թե առհասարակ համերգներ են, որոնց դուք մասնակցում եք։ Ուզում եմ ասել, ամեն տարվա վերջ լինում է համերգ, որպեսի ցույց տաք ձեր աշխատանքը։ Փոքրիկ համերգները նույնպես հաշվետվություն են ինձ համար, եւ ինձ են հաշվետվություն, եւ մեր դասատուների, եւ նաեւ ծնողներին։ Այս բարակայում նաեւ թեմատիկ է, հա, ոնց հասկանում եմ համերգը։ Այո, նվիրված։ Ինչպես նաև մեր ստուդիան առանձնահատուկ է այդ առումով, որ երբ երեխան արդեն որոշակի ձեռքբերում ունի, մասնագիտական ձեռքբերում ունի, մենք բարձրացնում ենք բեմ, քանի որ բեմը նույնպես առանձին առարկա է մեզ համար, որ պետք է յուրաքանչյուր արտիստ, ապագա արտիստ անցնի։ Այո, անշուշտ եմ, որ ասում եմ, մեկ այլ բան է գրավոր կամ բանավոր լսել, մեկ այլ բան է պրակտիկորեն այդ ամենը կիրառել ու բեմ աշխարհում հայտնվելը շատ-շատ կարևոր է։ Ինչն է ձեզ այսօր զայրացնում մեր ասպարեզում, ինչը կփոխեիք, ինչն է անհանգստացնում, որովհետև ի վերջո գործնեք երեխաների հետ, իսկ երեխաները մեր ապագան են։ Առավել զայրացնում է, երբ երեխաները չունեն զբաղմունք ու ամբողջ օրը կապված են հեռախոսների հետ, դա շատ վնասում է իրենց ուշադրությունը, հոգեվիճակը։ Ես խորհուրդ կտամ բոլոր ծնողներին շատ զբաղացնել իրենց երեխաներին եւ անպայման տալ արվեստի դպրոց, քանի որ արվեստի կրթությունը շատ առանձնահատուկ է եւ չի կարող այդ բացը որևէ այլ կրթություն լրացնել։ Շատ շնորհակալ եմ, շատ կարևոր խորհուրդ իրականում։ Ես ըստայ մեզ հիմա դիտում են հեռուստադիտողներ, ինչու ոչ նաև մայրիկներ, այո, այսօր դարի խնդիրն է, որ երեխաները կպածեն պլանշետին, խաղերին ու ամեն ինչ կատարում է վիրտուալ աշխարհում եւ ոչ իրական աշխարհում, իսկ արվեստը մշակույթը առհասարակ շատ կարևոր է, որ երեխան լինի դրա մեջ, անկախ նրանից վաղը կդառնա երգիչ թե ոչ, կդառնա նկարիչ թե ոչ, բայց երբ մանկությունը անցնում է արվեստի մեջ, դա յուրովի է կրթում եւ շատ-շատ կարեւոր է։ Շնորհակալություն ձեզ, Լիլի ջան, ձեր կատարած աշխատանքի համար։ Ես բնականաբար երեխաներին բաց չեմ թողնի առանց երգելու եւ մեծ սիրով կուզենամ նրանց կատարումները վայելել, եկավ այն պահը, երբ պետք է բաց եմ գաղտնիքը։ Այո, սովորաբար մեր եթերում տալիս ենք տեսահոլովակներ, որպեսի լսեք, ինչ ոչ բարձրանա դրամատուրգությունը, բայց միամսյակի մեջ ենք եւ լսենք կատարումներ, որոնք նվիրված են մեր ամենաթանկերին, մեր մայրերին։ Սկզբում երգ ներկայացնի Մանեն, իսկ հետո Տիգրանը, վայելենք նրանց կատարումները։ Give my
ласкай, обними, как всегда благослови. Как же я люблю тебя, моя, ты мама. Շատ-շատ շնորհակալ եմ ձեր կատարումների համար, ես էլ իմ մայրիկին հիշեցի, ուզում եմ ողջունել, առիթից օգտվել, մամ ջան, շնորհավորում եմ քեզ միամսյակի կապակցությամբ և իհարկե մեր բոլոր մայրերին, թող առողջ լինեն, գեղեցիկ լինեն, միշտ մեր կողքին լինեն, մեր գլխից անպակաս, ինչ-որ կենացային ստացվեց, բայց մենք եթերում ենք։ Լիլի Թադևոսյան ջան, Լիսթար ստուդիայի գեղարվեստական ղեկավար և տնորեն, վստահաբար հիմա շատերի մոտ հարց է ծագում, ինչպես գտնել ձեզ, ինչպես գրանցվել, ինչպես իրենց երեխային բերել ձեր մոտ ձեր ստուդիա, եթե դժվար չէ, ասեք տարբերակները։ Մեզ կարող են փնտրել Facebook-յան եւ Instagram-յան այդ հարթակներում, հենց Լիսթար գրեն։ Լիսթար ստուդիո։ Եվ կարող են զանգահարել նշված հեռախոսահամարին։ Հեռախոսահամարները հենց հիմա տեսնում եք մեր էկրաններին, դե ինչ, եթե հենց այս պահին մտածեցիք, որ մենք էլ ենք ուզում, որ մեր երեխան գնա այս ստուդիա, երկի, նկարի, լինի արվեստի ու մշակույթի մեջ, ուրեմն հեռախոսահամարները հատուկ ձեզ համար են, դե իսկ դարը թելադրում է Instagram-յան եւ Facebook-յան էջերում, նույնպես փնտրեք ու կգտնեք։ Լիսթար ստուդիա, գեղարվեստական Կավար եւ տնորեն Լիլի Թադևոսյան, շնորհակալ եմ անչափ զրույցի համար։ Ես նույնպես շնորհակալ եմ, շատ հաճելի է, շատ լուսավոր տաղավար ունեք, ինչպես նաեւ դուք շատ լուսավոր եք։ Շատ շնորհակալ եմ եւ իհարկե Լիսթար ստուդիայի սաներներին մեր հյուրը, ովքեր նաեւ իրենց երկով մեզ զարմացրեցին հաճելիորեն, Սարգսյան Մանե եւ Օհանյան Տիգրան, շնորհակալություն նաեւ ձեզ։ Մենք նույնպես ձեզ շնորհակալ ենք ձեր լուսավոր տաղավարում մեզ հյուրընկալելու համար։ Շնորհակալություն ստացվեց։ Շնորհակալություն եւ ցտեսություն, մինչ ցտեսություն ասել է Սիրելի հեռուստատեսող, ուզում եմ հիշեցնել, որ իմ արտաքին տեսքը Վարսահարդարում, Դիմահարդարում ապահովել է Կլիմտ գեղեցկության տունը, եւ ուզում եմ իհարկե շնորհակալություն հայտնել ձեզ սիրելիներս, որ հետեւում եք մեզ։ Մնացեք բարով, մենք ձեզ շատ ենք սիրում, կհանդիպենք։